իրամատակարում է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Արեյան, պետք է խնդրեմ ընդհանուր տեղեկատվություն տաք վերջերս հորդարատ անձրևների հետ կապված։ Պարոն քաղաքապետ, ամսի 13-ի հորդարատ անձրևների արդյունքում դարձյալ մայրաքաղաքում բազմաթիվ հասցեներում գրանցվեց ջրի կուտակման դեպքեր։ Առանձնապես այս անգամ կուտակումները շատ էին ստորգետնյա անցումներում, տրանսպորտային թունելներում, հանգույցներում և փողոցներում։ Եվս մեկ անգամ չնայած տեղումների առատությանը, բայց երևույթը եվս մեկ անգամ վկայեց, որ մենք ունենք անկատար համակարգ, թերի կառուցված և լուրջ վերակառուցման ենթակա անհրաժեշտություն է զգացվում այս համակարգի նկատմամբ։ Մենք գույքագրել ենք ամբողջ քաղաքը, բացակա գոյություն չունեցող թաղամասերը, որտեղ չկա հեղատար, վերակառուցման ենթակա, և ակնհայտորեն նկատվեց և փրկարար ծառայության գործողությունների ընթացքում և Յոլաջրի և քաղաքապետանի, որ այլևս շատ հատվածներում չի բավարարում թողունակությունը։ Շնորհակալությամբ պիտի նշեմ, պարոն քաղաքապետ, որ մեր կողքին են եղել փրկարար ծառայությունը, ծառայության ղեկավարները անձամբ, բարեկային ծառայությունը, վարչական շրջանների աշխատակազմերը, քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչությունը, Վիոլաջուրը, բայց այս ռեսուրսները բավարար չէին, որ կարողանայինք ամբողջությամբ վերացնել հետևանքները։ Մասնավորապես ստորգետնյա անցումների մասին պիտի ասեմ, վարդանանց ստորգետնյա անցումը նոր էին փոխարինվել պոմպերը, այդտեղ պոմպային համակարգ է աշխատում, ինչպես շատ ստորգետնյա անցումներում։ Այս հեղումների ժամանակ շատ էին բերվածքները, սա չեմ նշում որպես արդարացում, այլ ուղղակի օբյեկտիվ վիճակն եմ ներկայացնում, որ բերվածքները փողոցից, մայթերից, գազոններից շատ-շատ էին, և ռոպեների ընթացքում ամբոս ցանցը, անձրևընտունիս ցանցը պատվում էր պոլիեթիլենային տոպրակներով, հագուստի և այլ, և այլ, և այլ աղբի տեսակներով, տերևներով, ինչը չէր հասցնում ապահովել ջրի թափանցումը անձրևընտունի չորեր, և Յոլաջրի աշխատակիցները դժվարությամբ էին իրականացնում մաքրությունը։ Բոլոր հետևանքները վերացվեցին 3 օրվա կեսօրվա դրությամբ, մաքրվեցին բոլոր անցումները, բերվածքների պատճառով չաշխատեց վարդանանցը, որ դարձավ այդպես մեծ պատմություն, այսօր կոմունալ տնտեսության վարչության կողմից տեղում կիրականացվեն միջոցառումներ, տնտեսվարողները կքանդեն բոլոր հորերը, կմաքրեն պոմպերը, որոնք խցանվել էին բերվածքներից։ Պիտի խնդրեմ նաև մեր ասֆալտապատման աշխատանքների արդյունքում պարոն Հարությունյանին, շինարարության բարեկարգման վարչությանը, ֆրեզից հետո շատ են մնում հետևանքներ մայթերին, փողոցներին, դրանք եւս դառնում են բերված գալիս անձրևընտունի ցանցեր, այսինքն ֆրեզից հետո ապահովեն համապատասխան մաքրությունը։ Վարչականի ղեկավարներին յասմ էին, որ այդքան բերվածք չմնա փողոցներում, այնուամենայնիվ հիմնական պատճառները թերևս կարող են լինել սրանք, ոչ հիմնական պատճառները, բայց հիմնական պատճառը մեր ցանցի թողունակության պակասն է, թերի կառուցված լինելը, և այլևս չի բավարարում քաղաքի պահանջներին։ Մենք այս ծրագիրը պետք է, ինչպես ձեր հանձնարարությամբ գույքագրված ներկայացրել ենք կառավարություն, հիմա լայն ներդրումներ են գնում ջրամատակարարման կոյուղատար ցանցի վրա, պարոն Ավինյան, բայց այս ցանցի վրա դեռ ներդրում չկա։ Պետք է խնդրեմ նաև ձեր աջակցությունը բոլորիս ուժերով այն 42 կիլոմետրը նախ ընդունեն որպես շահագործվող ցանց, Յոլան հիմա շահագործում է 167-ը, գոյություն ունեցողը նորակառույցի հետ 200 կիլոմետր է, այն 42-ը թերևս հանձնված չէ Յոլային պաշտոնապես, բայց Յոլայի կողմից դա սպասարկվում է։ Եվ մեր բարեկարգման արդյունքներում, ինչպես նաև ճանապարհաշինության արդյունքներում ավելանում են նոր հեղեղատարներ, որոնք բերում են լրացուցիչ ծանրաբեռնվածություն գոյություն ունեցողի վրա։ Բոլոր հետևանքները թերևս այս պահին վերացված են, բոլոր ստորգետնյա անցումները մաքրված են, շքամուտքեր էր թափանցել ջուրը, նաև դա էլ է մաքրված մեր կոմունալ ծառայությունների ուժերով, հատկապես ՅԱՍՄ և Յոլաջուր
եւ արտակարգ իրավիճակներ այս համագործակցությունը աշխատեց, փորձենք ամեն ինչ անել նման հետևանքներից խուսափելու համար։ Շնորհակալ եմ, պարոն Արեյան, իրապես ես իհարկե կհամաձայնեմ, որ մեր հեղեղատար անձրևատար համակարգը բավական հին եւ մաշված է, եւ այդտեղ էական ներդրումների կարիք կա, այնուամենայնիվ նույնիսկ եթե այդ ներդրումներն արվեն, եւ իհարկե կարվեն այդ ներդրումները, ինձ այս շաբաթ կառավարությունում հենց այդ թեմայով ունենք քննարկում, եւ ուզում եմ հիշեցնել սիրելի երևանցիներ, որ այս ամբողջական համակարգը նույնիսկ մեր տիրապետության տակ չի, մենք վերջին երկու տարում ենք առհասարակ սկսել այս համակարգում ներդրումներ անել, երկու տարի է, ինչ մենք կոյուղի ենք կառուցում, Երևան քաղաքը կոյուղի է կառուցում Երևան քաղաքում, այնուամենայնիվ կարծում եմ, որ պետք է նաև հաշվի առնենք, որ սրանք ոչ սովորական հեղեղումներ են, եւ ամբողջ աշխարհում տարբեր քաղաքներում այս նույն խնդիրները առաջանում են, շատ կարևոր է, որ մենք նաև այս ինֆորմացիան գրագետ ձևով մատուցենք, որովհետև շատ կարևոր է նաև հասկանալ, թե ինչպես պետք է մարդիկ գործեն նմանատիպ ֆորս մաժորների դեպքում, որովհետև շատ դեպքերում որևէ տեսակի համակարգ այս տեսակ ֆորս մաժորին չի կարող դիմանալ, հետևապես կարծում եմ այստեղ էլ մենք անելիք ունենք իրազեկման տեսանկյունից, եւ իհարկե բոլոր այն հատվածներում, որտեղ որ կարող ենք նվազագույնը մեղմել նմանատիպ իրավիճակներում հեղեղումներից առաջացած խնդիրները, պետք է անպայմանորեն դա անենք, որտեղ որ պետք է անձրևատարեր, հեղեղատարերը նորից կառուցենք, պետք է կառուցենք, բայց նաև կարևոր է իրազեկման աշխատանքը, որպեսզի մարդիկ տեղեկացված լինի, որ կլիման որոշակի առումով փոխվում է, նման հեղեղումներ Երևան քաղաքում համենայն դեպս ես չեմ հիշում, սա երևի ամսվա մի քանի ամսվա նորմայի չափով մեկ մի կես ժամում կամ 20 րոպեում եկած անձրև է, այսինքն արդեն որիորդ անգամ, եւ սա արդեն կրկնվում է, կրկնվում է, կրկնվում է, հետեւապես մենք պետք է ադապտացվենք այս նոր իրավիճակին, եւ համապատասխանաբար մեր ծրագրերը ըստ այդմ սկսենք պլանավորել։ Պարոն Հովանիսյան, այսօր մենք ունենք քննարկում կառավարությունում, այսօր թե վաղը, վաղը ունենք քննարկում այս թեմայի վերաբերյալ, ես պետք է խնդրեմ անձրևատար հեղեղատար համակարգի հետ կապված խնդիրները մանրամասնորեն պատրաստել, որպեսզի կարողանանք գրագետ պլանավորումն իրականացնել, եւ այդ քննարկումից արդեն կոնկրետ ծրագրերի անցում կատարել, որովհետեւ այս համակարգում ներդրումները շատ վաղուցվանից պետք է իրականացվեին, բայց չեն իրականացվել, լավ է ուշ, քան երբեք։ Շնորհակալություն, Երևան գազ։ Պարոն քաղաքապետ, հայտնում ձեզ, որ սեպտեմբերի 6-ից մինչև 13-ը ժամանակահատվածում Երևանի ԳԳՄ-ի սպասարկման տարածքում տեղի ունեցել թվով 5 գազանջատումներ, 3-ը վթարային, 2-ը պլանային, վթարավերականգնողական աշխատանքներն ամբողջությամբ ավարտված են, գազամատակարարումը վերականգնված է, այսքանը, շնորհակալություն։